Virtus Prime Residence. Երևանի նոր կենտրոնը. Ես Իրնի Գեորգի Ոսկանյանն եմ, այդ դպրոցի ոչ միայն շրջանավարտ, 10 տարի ժամանակին Ձերժինկայի ժամանակ սովորել եմ այս դպրոցում։ Բացի դրանից ես երկարուցիկ տարիներ ռուսաց լեզվի ուսուցչուհի եմ իմ դպրոցում։ Այդ որ ասում եմ, կյանքի բերումով ստացվեց այնպես, որ ոչ միայն սովորել եմ, բայց այլ նաև այսօրվա դրությամբ դասավանդում եմ։ Դուք մեծացել եք այս դպրոցում, այո, ավելի լավ կիմանաք այստեղ ինչ է կատարվում։ Այ կասեք տնօրենին ինչու են հերը, այդ դե գիտենք ինչու են ուզում փոխել ու ինչ գիտեք նոր տնօրենին։ Անկեղծ ասեմ, ստույգ լուր էր, այնենց հավաստի, ամենայն անկեղծությամբ չունեմ, սուտ խոսել չեմ սիրում, նույն ձև իմ աշակերտներին եմ դաստի առակում, դրա համար սուտ չեմ ասի, իմացել եմ Facebook-յան էջից, պատճառը թե ինչու այսօրվա ադրությամբ մեր Անահիտ Վլադիմիրովնան տնօրեն չի, դուք ինքներդ գիտեք, որտեղ վարչական կազմի տարիքային խումբը սահմանափակում ունի։ Դա է մի միայն եղե պատճառը, բայց այն, որ այդ մարդը տարիների, ոնց են ասում, ամագա դրել այս դպրոցի վրա, դրա մասին ոչ մի խոսք։ Բացի դրանից մեր դպրոցը առաջինն է եղել, որը որ Անահիտ Վլադիմիրովնայի շնորհիվ ներառական կրթություն է մտցրել, մենք առաջինն ենք եղել, ու այսօրվա դրությամբ շատ բարդ է, ասեմ ձեզ, աղավոր բարդ է, յուրաքանչյուր դասարանում մենք ունենք մոտ 3-4 նման աշակերտներ և բոլորի հետ ուսուցիչներ առանձնահատուկ աշխատում են։ Ես գիտեմ, որ ինչ-որ նոր տեխնացու են ուզում մեզ առաջարկել, իմացել եմ, ստույգ կարող եմ ասեմ Facebook-յան էջից, այնպես չի, որ գիտեք, քաղաքը փոքր է, ըսկի որ ոչ մի բան չլինի, ինտերնետը կա ու կա, անկեղծ ասեմ, չգիտես հավատաս թե ոչ, բայց գիտեք, ռուսերենի ուսուցիչ եմ, մի բան ասեմ, ես մենք ետ դիմը բիզագնյա։ Ուրեմն ինչ որ մի բան մարդիկ սկսել են անել, որպեսի մեր մոտ ժամանակավոր պաշտոնակատար կամ գա ինչ որ մեկ ուրիշ դպրոցին անծանոթ մարդ։ Գիտեք ինչու՞ նա բանը, ամբողջ ցավս նրանում նա, որ մենք ունենք մեր թեկնածուն, այնպես չի, որ մենք չունենք և կարիք ունենք ինչ-որ մեկ ուրիշի օտարի կողքից, որը որ ոչ այդ ներառական կրթության հետ այդպես ծանոթ, ես վստահ կարող եմ ասել, որ ծանոթ չի, որովհետև լուրերով դա ինչ-որ վերջը, դա կապ չունի, թող հետո իհայտ գա այդ ամեն ինչը, բոլոր դեպքերում մենք ունենք մեր թեկնածուն, որը որ ամբողջովին համապատասխանում է այդ բոլոր կետերին, որը որ անհրաժեշտ է ԺՊ ժամանակավոր պաշտոնակատար դառնալու համար, պատճառն ինչու՞մ նա և ինչի պիտի գա օտար մարդ, եթե մենք ունենք մեր տեխնացում։ Պատկերացրեք, չեմ ալարը, երեք բացել եմ այդ հրամանները նախարարության կողմից, առաջի կետով գնումա տնորենի օգնական, երկրորդ կետով գնումա ուսուցիչ, կոլեկտիվի անդամ, որը որ 7 տարի անընդ մեջ մանկավարժական ստաժ ունի և այդ բոլորին այդ մարդը համապատասխանում է, ես չեմ կարողանում հասկանամ, ինչ կարիք կա բերել բոլորովին օտար մարդ։ Գիտեք, ես ձեզ ամենայն անկեղծությամբ ասեմ, ես չեմ ուզում ասեմ, որ նա վատն է լինելու կամ չեմ ճանաչում, չեմ կարա կարծիք հայտնեմ, բայց դրա հետ մեկտեղ էլ մենք ունենք մերը, ինչու՞մ նա խնդիրը, եթե 70-ից ավել մանկավարժական կոլեկտիվը կա, ինչու պիտի գա դրսից, լավ, նյուժելի մեր մեջ ըսկի արժանի մարդ չկար, որ այդ ժամանակավոր պաշտոնակատարի այդ բանը տեղը զբաղեց։ Դուք երբ իմացաք, ասեցիք համացանցից եք իմացել։ Ասեմ, բացատրություն կա ինչ-որ ձևով։ Շաբաթ գիշեր, կիրակի առավոտ,
ինչ որ ձևով թեկոս տնօրենություն է սպայն արկա ժամանակավոր տնօրենները փորձել են հասկանալ նախարարությունից թե ինչու են նման գալի դիմում չէին էլ կարա որովհետև շաբաթ կիրակի օրերը դուք ինքներդ գիտեք որ դա ուղակի անհնար է հիմա նոր այսօր երկու շաբթիա բոլորս ասեց անկեղծ ասեմ մենք մեր գործը անում ենք պատվով յուրաքանչյուր ուսուցիչ մտնում է իր դասարան իր պարտքը կատարում է աշակերտների առաջ էլ ծնողների առաջ էլ բայց գիտեք սա ցնցում է ցնցումի հետևից այն ինչ կատարվեց դպրոցում այդ անշնորհքությունը ես չգիտեմ ուրիշ բառեր չեմ ուզում օգտագործել բայց այն ինչ կատարվեց 5 շաբթի օրը եւ անմիջապես 3-4 օր հետո եւս երկրորդ ցնցումը այդ մի քիչ շատ է էլի կարծում եք կապ ունի մեկը մյուսի հետ չեմ կարա ասեմ գիտեք բայց ինչ որ տրամաբանական բան տեսնում եմ անկեղծ եմ ասում չի լինում այդպես էլի այդպես չի լինում որ 5 շաբթի նման ձևին ներխուժեն դպրոց ախր բոլորը խոսում են աշակերտների վիճակի մեջ իսերն ասում բնականաբար առաջի հերթին աշակերտն է բա մենք բոլորս կանայք ենք մեր վիճակը մեկը չեղավ որ ուր փաթորը առավոտը կան Թեկուս առողջապահության մինիստրությունից, թեկուս նույն նախարարություն։ Մի հատ գային ասեին, այ ժողովուրդ ջան, ես ինչ եղավ ձեր գլխին, ո՞նց եք, ինչով կարող ենք օգնել։ Լավ, մենք ջանդամ, երեխեքից հետաքրքրվենք։ Դու գիտեք այդ օրը ինչքան են մեր աղջիկները, հոգեբանները աշխատել երեխաների հետ։ Չի կարելի ու անմիջապես այդ ոնց որ չթողեցին մենք խելքի գանք, ոնց որ ասած ժողովրդական լեզով շողուլի գանք ու ասենք կիրակի առավոտ շաբաթ գիշերով իմանում ենք, որ երկու շաբթի օրեն նման ինչ որ մեզ անակնկալա սպասվում։ Իսկ թեկուզ հերակա այդ տիկնոշ մասին ինչ որ ինֆորմացիան եք, որտեղ է աշխատել, ինչ մասնագետը։ Կարող է շատ լավ մասնագետը, կարող է շատ լավ ուսուցիչը, դե ուսուցիչ է, եթե բնականաբար այդ տրամաբանոր է, կարող է շատ լավ ղեկավարը, ես չգիտեմ ով է, բայց ես իր դեմ չեմ հասկանում եք, ինձ միայն հետաքրքրվում է մեկ հարց, որին պատասխան չեն տալի, ինչու, երբ որ մենք ունենք մեր թեկնածուն, ինչու է կողքից օտար մարդ գալի այդ թափուր տեղը այսօրվա դրությամբ կանգնացնում։ Որևէ ներկայացուցիչի կին է կամ բարեկամ։ Չեմ կարա ասեմ, բալդյան, եկեք, դուք չեք լսել։ Չեմ, չէ, չէ։ Եթե անգամ լսած եմ լինեմ, եթե անգամ չեմ լսել, բայց եթե անգամ լսած եմ լինեմ, ես հիմա դա ձեզ չեմ ասի, որովհետև դա եթե դա լուր է, ես ոնց դա ասեմ, ես ուսուցիչ եմ, բալես, ես աշակերտներին սովորում եմ չստել, ես ոնց եթե իմ աչքով չեմ տեսել, իմ ականջով չեմ լսել, դա ընդամենը մարդկանցից, բերանից, բերան եկած նորություն է, ես դա ոնց կարող եմ տեսախցիկի առաջ նման բան ասեմ։ Ասել են 10-ից պետք է գան։ Տեղյակ չեմ։ Ես առավոտվանից եկել եմ, ժամը 8-ից ես ունեմ ավարտականի 3-րդ դասարան, ժամը 8-ից իմ աշակերտների կողքին եմ եղել, 8-ից մտել եմ դասերի։ Այ հիմա որ ասենք թե ուղակի ուզեցա դուրս գալ մի փոքր մակուրոջ շնչել։